그러니까 인테리어 집을 남의 집 파산된 것 같습니다. 아, 왜? Ինչու՞ Մարկ Նշանյանը առաջին հերթին, որովհետև նա այն ժամանակակից փիլիսոփաներից է, որ անդրադառնում է պատկերի եւ պատկերագրման խնդիրներին, հատկապես կապված մեծ առետի, օգտագործելով Մարկի տերմինը, հետ։ Եվ ինչու է իմ կարծիքով այս տեքստը կարևոր, լուսանկարչության դերը աղետի ներկայացման և պատկերման և հաստարկման գործում շատ է արծացվել, այսինքն լուսանկարչությունը որպես հաստ շատ է օգտագործվել պատմաբանների և հետազոտողների կողմից, սակայն տեսականորեն շատ ինձ թվում է համարյա երբեք լուսաբանված չի եղել, թե ինչ դեր է կատարում լուսանկարչությունը այս գործում, որպես վկայություն, որպես փաստ։ Եվ հայտնի փաստ է, որ աղետից, բուն աղետից շատ քիչ լուսանկարներ են իրականում պահպանվել, 1915-ի դեպքերը համարյա շատ չնչին ձևով են արձանագրվել լուսանկարչության միջոցով։ Եվ կան բազմաթիվ փիլիսոփայական տեսական էթիկական խնդիրներ կապված լուսանկարչության այս գործառույթի հետ, հա, ինչպես արձանագրել եւ վկայել այդպիսի մի երևույթ, ինչպիսին աղետն է։ Այս նախագիծը սկիզբ առավ 2005-ին եւ մինչեւ 2015-ը ներառյալ ես դեռ նկարում էի, բայց անցած տարի տենց հնարավորություն ընձեռվեց, որ այս 100-րդ տարելիցի թերևս կապակցությամբ վերջնականապես այս նախագիծը դառնա տպագիր, դառնա գիրք, կար լուսանկարներ, կար վկայություններ, կար նախագիծ ամեն ինչը, բայց երբ ես ստացա պարոն Նշանյանի առաջաբանը, ես հասկացա, թե որքանով այս նախագիծը, այս գիրքը դարձավ իսկապես լիարժեք և ծանրակշիր, որովհետև եթե լուսանկարները ապահովում են այդ վիզուալ մասը, ապա պարոն Նշանյանի տեքստը բացումը միակ նոր մտածելու, տեսնելու և ընկալելու հորիզոն այս գիրքի համար։ Եվ Նազիգյանը ստացած ոչ դերավեր, այլ պապակը գիրքին մասնակցելու, հարաճապան մկրելով, Նազիգը չի գիտեր, թե որքան վարանեցա եւ իրականության մեջ շատ սկիզբը պանս հագաստիրությունս զուտ թշգամական էր, չէ իր ուզերնը, խորելով, որ ինչու պետք է հայորամիակի առիտով կիրք մի եվս լավերապրոմներու մասին եւ ես այդ կիրքին հարաճապանը կրեմ։ Եվ պիտի սկսիմ, եթե Նազիգը թույլատրե, ամպոչովին ուրիշ դեղ է, ոչ թե քիրքեն, ոչ թե այդ որոշումեն, ոչ թե իմ հագաստեցուտենես, այլ ուրիշ տեղ է, բատմությամբ, որ այսօր իմ Պերնես Նազիգը լսեց։ Ասկե 9 տարի առաջ լույս տեսած էր ֆրանսացի հեղինակեմը, վեպմը, որ կգոչվի ֆրանսերեն «L'éternel retour», այսինքն հավիտենական վերադարձը, վեպմն է։ Եվ այդ վեպին, այդ վեպը իրականության մեջ երկար խոսակցություն մնե երեք հոգիի միջև, երկու այր, մեկ գին, և երկու այրերը ի վերջո իրարու միջև գործեն առնել դալ մեկ մյուսին ճշմարտությունը ասելով, և իրականության մեջ մեկը Նիցշեին գեցվածքը որդեգրելով 1889-ին, 20 տարի առաջ, այնպես մնելով, որ իր խոսակիցին վերադարձն է, ինչ որ իր խոսակիցը գոխորեր հավիտենական վերադարձի մասին 20 տարի առաջ, հարցը լալով այն, թե վերադարձը պամը կպրգե, թե ոչ, կամ պաղակիցի մեջ, կամ ասենք միջանգյալ ուրիշ ձևով ասենք, թե արվեստը պամը կպրգե, թե ոչ,
Եվ իմիջի այլոց, օրինակ, թե լուսանգարճագան արվեստը ինչ գպրգե, եպ որ գպրգե թեմքեր։ Եվ ավելի մարամասնելով, թե լուսանգարճագան արվեստը որբես արվեստ։ Ինչ գպրգե կամ գուզե պրգել, եպ գպրգե վերապրողներու լուսանգարներ կամ բատկերներ։ Կամ գուզե պրգել պամը, ինչու պետք է պրգել, եվ ինչ։ Եվ ուրեմն այդ վեբին մեջ, այդ երկու անցերու խոսակցություն են, խոսակցություն արանքին, գինը խոսկարն է և գբացմ է երկու ապշեցուցիչ պատմություններ։ Մեկը հետևյալն է։ Գարջ պատմությունները, մեկ ու գեսը չնոց պատմություններ են։ Մեկը հետևյալն է, քանդակակործմը իր թիմացը գտնի իր մոդելը գաշխատի օրերով և դեղմը գհասնի, ուր այդ դպավրություն ունի, որ հասած է իր նգարածին ճշմարտության։ Չսեմ գադարելության իր կործին մեջ, բայց իր ուզածին, իր թիմացինին ճշմարտության։ Եվ այդ պահուն, երբ որ այդ դպավորությունը գունենա, կանտրատառնա, որ մոդելը մերեր է թիմացը։ Եվ ուրեմն մերյալ մն է, որ կանտագե գոր։ Մյուս պատմությունը, որ շատ ավելի դպավորիչ է, դա հասկնակ այս մեկը, հետո քիչ մի ավելի պիտի բացահայտեմ, արվեստը անշուշտ որ կործ ունի միշտ անհետացումին հետ։ Եվ երբ որ կհարցնենք, թե արվեստը ինչ կպրգե, անշուշտ դեղ մը պիտի ասենք, անշուշտ որ արվեստը գերևցնե, ենթադրելով անհետացումը երևցածին։ Մյուս պատմությունը ավելի դպավորիչ է, հետևյալն է, այրուգին մը, որ սիրած են իրար, և պատմությունը գսե հավանապար, որ սիրած են իրար խելակարությամբ, պաշնվել է հետո, կամ պաշնվելու բահուն, գորոշեն, ձևով մը պայմանակրությամբ մը, որ բիդի դարին անգամ մը տեսնվին, մարդուն դարետարցին օրը, գինը բիդի կա իրքովը, բիդի լուսանը գարեզինք, բիդի վերատարնա իր դեղը, երկու թիրաժ բիդի ընե լուսանը գարեն, նեգատիվը բիդի այրե, և երկու կեն մեկը բիդի գրգե մարդուն, այդ է իրենց հարաբերությունը։ Եվ վերջին անգամ որ գուկա, որդև վերջինն է, բիտի էլլա, թեր չի գիտել, վերատարնել են ետքը, իրիգունը մարդը անցնասպան գլլա, գինը անշու չի գիտել, որ անցնասպանը իր դեղը վերատարցած է, գղրգե իրեն, գնե երկու թիրաժները, նեգատիվը գայր է, գղրգե իրեն լուսանգարը, և կանի որ մերած է լուսանգարը գվերատարնա իրեն։ Ուրեմն գստանագինը մարդուն նգարը, որ նգարն է մերյալի մը, մերյալին նգարը գստանա, ղրգված մերյալին գոմ է։ Ֆրանսերեն գսենադոր, ֆրանսերեն կիցոներուն համար, ռետուր ալ անվոյեր, այսինքն ղրգողին գվերատարնա պատկերը։ Ավացիկ ձեզի միջի այլոց, որ օրինակ մը հավիտենական վերադարձի, որ հավիտենական վերադարձը գվերադարձն է անշուշտ պատկերը մահեն, մերյալ են։ Առաջին բանը, որ կհասկնանք, ասկե, եթե փորձենք պամ մը հասկնալ, ի վերջո, այս վիբակիրին նսած են, այն է, որ գա արվեստ միայն օհոն ուր գա անհետացում։ Ոչ թե որովհետև արվեստը գպրգե ինչ-որ անհետացած է,
gam inchvor khostatsvats er gam hantsnvats er gam bidi hantsnver vanedatsumi bahelov iraganutenen batkerma yev zayn nvirelov vogcherun yev veraprognerun pats gse arvesta ir khagaparov ir irakordzumov ir michotsnerov yev ir vechnagan artyunkov kordz uni anedatsumin het yete chunenna kordz anedatsumin het arvest che uremen arvest pam chi perger pats gentatre anedatsuma tsevovma g badaetsne anedatsuma որը եթե պամանը դանա ինչպես կրնակ անեդացումը բադահարթ արծնել երևցնել եթե չի գա այլ եւս որպես անեդացում գբադայեցնե անեդացումը արվեստինը սկսպունքն է եւ վիբակիրը գսե Ուրեմն չգա գերբարմը ցերկերուս մատներուս դակ, որ լալով գերբար, այդ պատճառով տադաբարդված չլա անեդանալու, այսինքն անեդանալու որպեսի երևի։ Եվ իրականության մեջ անշուշտ նաև ասալ շրջանակ մնե, հորի շրջանակ մը, քանի որ արվեստը, մեծ արվեստը կամ ինչ որ գահասկնանք արվեստ բարովը գբանչե եւ գբաճարե անեդացումը երկուկը միաժամանակ ծեով մը արվեստն է որ կարելի դարձնե վերաթարցը եւ այդ վերաթարցը միշտ մահեն վերաթարցն է կամ վերաթարցն է որպես մերյալ որպես անեդացած անեդացածը գվերաթարնա Merat. Ցևով մնա եւ ցևով մը միայն արվեստը սուկ է։ Բայց երկտիմի է սելը որ արվեստը սուկ է։ Բայց արվեստը սուկ է պամմնե փանացև մնի հասկանալու համար վերաթարցը։ Ի վերջո ուրիշ ձև մնե արվեստը սուկե, ուրիշ բանացև մնե հավիտենական վերաթարցին համար։ Ի վերջո ինչ որ ենթադրենք բահմը, չեմ բացատրել ավելի, թե ինչ որ գուզերս էլ նիչե հավիտենական վերաթարցով, այն է որ արվեստը սուկ է, ինչ որ գվերատարնա, գվերատարնա որպես մերյալ։ Եվ պետք է վերատարնա որպես մերյալ, եթե գուզե արվեստը լա։ Եվ փոխադարձաբար։ Ուրիշ արվեստ չի գա։ Արվեստը անունն է անոր, որ գժարանքե անեդացումը։ Առանց սրպակրելու, առանց փրկելու ոյև է պան։ Ուրեմն արվեստը անունն է սկավոր վերադարձին։ Նիչեական արվեստն է, այն մեկը, որ մեր ժարանկածն է 19-րդ դարեն։ Այն մեկը, որ մեզի համար նաև գորոշ է, գորոշատրե, ինչ որ գոչենք սուկ, երբ որ գսենք, որ արվեստը սուկ է։ Եվ այս շրջանագությունը, շրջակայությունը, այս հորի շրջանագը, եթե գուզեք, գշարունակե, գշարունակե, այնքան ադեն որ, գամ ծավով մտերևս նույնն է ինչ որ է ինչ հավինական վերադարձան շուշտ եւ գսին օրեն գգրնեմ այս շրջակայությունը գշարունակե այնքան այդեն որ չհասկնանք որ ինչ որ փրկվելիք է թեմքեր չեն ինչ որ գենտանին է չէ ինչ որ փրկվելիք է, ինչ որ պետք է փրկվի, ռամայականը ծևով մը փրկելն է անեդացումը, գորուստը։ Բա
բայց երբ որ հասկնակ որ ինչ որ պետք է փրկել անհետացումն է եւ գորուստը ամչուշտ ամեն ինչ կփոխվի այդ վեբին մեջ որուն մասին գոհսեի հասկնա հանգած հերինագը կամ խոսողը գսե գորուստը կամ վեբը կամ արարքը վեբին մեջ այն է որ գտարցնե գորուստը միջոցը որբեսի փամը մնա հարցը այն է թե ինչ կմնա երբ որ ամեն ինչ կործված է անշուշտ կմնա գորուստը ինչ կմնա երբ որ ամեն ինչ կայքայված է անշուշտ կմնա կայքայումը եւ արվեստագետին հարցը գրնալալ միմիայն ինչպես պատկերացնել կայքայումը պետք է հասկանալ թե ինչ է որ պատկեր գոչենք հայերեն լեզվով երկու բառ պատկեր եւ նկար նկարը ենթադրենք որ շոշապելի արարգան է բայց այն դեմ պատկերը ինչ է ինչ է դարբերությունը 1926-ին երբ որ Հայդեգեր պիտի բացադրեր աշակերտներուն բարձապես բացադրեր աշակերտներուն թե ինչ է պատկերը սվածը գերմաներեն բիլդ ուրիշ պարճունի երկու պարճիկա գերմաներեն մեկ ակադեմիայն պետք է բացադրեն մենք պախտ ունենք երկու պար ունենալու եւ ուրեմն որ գմղե մտածելու ուրեմն օրինակ որ գործեքրե Եվ որ առաջին օրինակը պատկերի մահատիմակն է։ Ինչու մահատիմակ, որովհետև 1926-ին աչքին առջևը ուներ նոր լույս տեսած այդ դարին քիրկմը մահատիմակներու գերմանական այսինքն թանկարանին մեջ բախված եւ այլն։ Եվ ուրեմն ավասիկ գսե Հայդեգեր, բան նայեցեք այս նկարը գսե։ Գներեք այս նկարը չէ, բայց բանի մահատիմակի պատկեր է։ Իսկ սե մահատիմակնալ մերյալին պատկերն է։ Եվ երրորդ նախատասություն, որ պետք է սեր, որ չսեր այն է, որ մերյալնալ ինքն իր պատկերն է։ Պաղաքիցի մեջ, գիրագի օրը Գյումրի էի, չեմ գիտեր լուրու գիտեք, բայց Գյումրի խենթենալիկ թանկարան մգա, որ մերկյուրովին թանկարանն է, որը Ստերևույթին սովետական միության թիվ մեկ մահատիմակները ստեղծողն էր, այսինքն քանտակակործ մնաև, բայց ի վերջո ինքն էր մասնակետը մահատիմակներուն և ուրեմն հոնգ ունինք Մայակովսկի, շատ դպավորիչ էր Մայակովսկի նվետք է սել, որտև միայն մահատիմակ չէ, քանտակված է նաև, այսինքն քավատը փողաբը քանտագեր է եւ այլն եւ այլն։ Երբ որ գնային պատկերը, օրինակ քիրքին մեջ լուսանկարներեն մեկը, գպատկերը անցեր։ Մեկ, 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 մեկ անցեր, ընդհանրապես տարի գոց եւ այլն։ Ի միջայլոց նաեւ գրնային վերապրողներ չլար, ուրեղ ենք գիտեմ, որ վերապրողներ են, ի վերջո նազիկը կացեր է, լուսանկարները էր է, ուր ինչպես գրնա, որպեսի ինքը վստահել է, որ վերապրող մնե, պետք ունի այդ վերապրողը ինքն իր մասին խոսելու և ինքնալ վերջավորության տեքստ մտնելու ի միջայլոց, բայց ես տեքստերը չեմ կարդացած, և տեքստերը չէ, որ ինձի մղեցին քիրքի մասին գրելու անշուշտ։ Ինչ որ մղեց զիս կրելու, անշուշտ այն էր, որ պատկերին մեջ արձանագրված էր այն արարքը, որուն մասին հիմա խոսեցա, որ պատկերը գսե ինքն իր մասին, ես պատկեր մնեմ, այսինքն ցույց կտա ինքսին որպես պատկեր, այսինքն կսկսի մտածել, պատկերը կմտածե, եթե մնավջի մտածեր, այն այդեն հետաքրական չէ։ Եվ վերջո ուրիշ պատկերներ արգան, որ չեն մտածել, չէ աշխարհի երեսին, միայն այդ կտեսնենք, բայց երբեմն պատկերը կմտածե, կմտածե, երբ որ կմտածե ինքն իր մասին որպես պատկեր, եւ ուրեմն ցույց կտա ինքսին որպես պատկեր, եւ ուրեմն ավելի ճշգրիտ գերբով ցույց պատկերը ինչ կնե, ցույց կտա։ Եվ ուրեմն երբ որ պատկերը կմտածե ինքն իր մասին, ինչ ցույց կտա, ցույց կտա իր ցույց տալը։ Նազիկին պատկերները ցույց կտային իրենց ցույց տալը, ապշեցուցիչ էր։ Եվ ինչպես գնային իմ միջայլոց,
ցույցդալու համար իրեն ցույցդալը նազիգը ամբողջովին ուրիշ պատճառներով նազիգը գենթացրեմ որ իմ ճամփաներես չի անցած հոն հասնելու համար իր վերապրողներեն խնդրած է որ պատկեր մարնեն եւ ցույց տան Իրենք իրենց մեկ կամ ընտանիքեն կամ իրենց երդասարտութենեն եւ այլն։ Օրինակ այս մեկը ամբողջովին դասանելի է ուր վերապրողը ցույց կուտա։ Ուրեմն բակերը ցույց կուտա։ Բակերը ցույց կուտա։ Խնդրանալիքը։ Եվ նազիգին պետք է հարցնել թե ինչու խորաձև որ ցույց մի դա ցույց տալը։ Ինչ որ գրեցի ոչ մի պատկերը որպես նշխար։ Հիմա ասեք մյուս հարցնեմ։ Նախ երկու բառ նշխար բառին շուրջ։ Հետո պիտի փորձենք մտածել պատկերի մասին որպես նշխար։ Նշխար բառը ֆրանսերեն գսվի ռելիկ, անգլերեն նույն բառն է ռելիկ։ Ֆրանսերեն լեզվով ռելիկը միայն սուրբերու բաները նշխարները չեն, նաև ջաշիմը մնացորդն է։ Որովհետև պարզապես ռելիկ կնշանակե ինչ որ կմնա, մնացորդը։ Հին հայերենով կրապարով ասենք, չեմ գիտեր ադիմաստի երբ գործված է, նշխար կնշանակեր ինչ որ կմնա, պարզապես ինչ որ կմնա։ Այո, բայց ինչ որ գմնա, օրինակ ջաշմը գերա, ինչ որ գմնա, այդոր նշխար գսեին իրենք, բայց այսօր այդ հին իմաստը գործված է, այսօր կամ միայն սրպա սուրպի մը նշխարներու իմաստը, միշտեր ուրիշ լեզուներով, ինչպես ֆրանսերեն, այդ իմաստը չէ գործված։ Հույներուն մեծ հարցի եղած է, և եթե հարճապանը զգարտակ այս գտեսնեք այս նույթը երկրորդ պաշնին նույթն է, իրենք իրենց համոզել եւ հասկանալ թե ինչու Թիվ մեկ նգար մգրնա սրպա նգարը լալ ինչ որ իկոն կգոչեին եւ անշուշտ թե ինչու ինչպես գրնա նգարը լալ նշխար այն իմաստով որ նշխարներ գբային ունեին իրենց սուրպերեն սովորական ինչ մեր ավանդության մեջ ոսկորներն են մարմինեն մասեր բայց ոսկորները միայն գմնան չէ եվ ուրեմն տարերու ընթացքին հույները պատմություն ստեղծած են իրենք իրենց համար բացառելու համար, թե ինչպես նգարը գրնա լալ նշխար։ Ինչ է ապկարտակավորին պատմությունը, գիտեք, չէ, հիվանդ էր, Էթեսիայի տակավորն էր, և ուրեմն պատկամավոր մղրգած է, Իսուսի մոտ Երուսաղեմ, որպեսի Հիսուսը կա երկովը, ինքը փշկելու, քանի որ լսել է, որ մեծ բաներ գնե գորեղել Հիսուսը։ Եվ ուրեմն պատկամավորը չի գրնար մոդենալ Հիսուսին, քանի որ այդ օրը Հիսուսին մշուտ շատ մարդիկ հավաքված են եղել, եւ ուրեմն պատկամավորը նաեւ միայն քրակիրը չէ եղել թագավորին, նաեւ իր նգարել գիտե եղել, ուրեմն նգարած է բան Հիսուսին դեմքը եւ պերած է եւ որ խորենացի կգարտակ նգարին պատմություն այդքան հստակ չէ նամակ մը Հիսուսեն ուր գսե որ բիդի կամ կամ եւ այլն եւ այլն այսին ավանդություններ ասորիներուն ավանդություններ որ հայերը որ տեկրած են եւ բահած են բավական երկար խորքին մեջը բայց կտեսնեք այս պատմությունը նգար մը կծելու հետ կապ ունի մեգումը որ դիմացը նստած է որ ողջ է որ ի վերջո ինչ կապ ունի այս ամբողջին հետ ուրեմն հույները շատ կողջ էին այս պատմությամբ փոխած են
Ինչ ռազեն հետևյալ ձևով։ Ռազեն այնպես որ Հիսուս երբ որ գտեսնե որ բատկամավորը հոն գործեգոր իր նգարը կձել գգանչեզ ինքը կովը տաստարակ մգարնե ադոր տաստարակ կսեն այդ լաթը եւ այլն այդ տաստարակը գտնե թեմքին եւ թեմքը գտրոշմվի տաստարակին վրա եւ հետո ուրեմն բատկամավորը գդանի այդ տաստարակը Հիսուսի թեմքով ուրեմն առաջին լուսանգար չեր ամբողջովին լուսանգարի կաղապարը չէ բայց պիտի կա եւ ուրեմն գդանի եթեսյա եւ շրջան մի ետկը ինչ կբադայի եթեսյան գտատվի քրիստոնյական լարի եթե էր տարեր գանցնին 3-4 տար եւ 6-րդ տարուն բարսիկները գուկան եթեսյան բիդի կրավեն կբաշարեն եւ եւ պանին այդ բահուն առաջին տարուն եւ որ բանի վերստին հետանոսությունը գդիրե եթեսյո մեջ առաջնորդը այդ տաստարակը բահեր է դեղմը խորշիմը մեջ դրեր է և արջևնալ եգեղեցիմը մեջ գամ ասվածքի դեղուր և արջևնալ աղյուսմը դրեր է Եվ ուրեմն 4 տարի հետո եթեսյո առաջնորդ կամ չեմ գիտերով գիշե որ 4 տարի առաջ ադանք պամ բադահած է ուրեմն գերտա քաղաքը բրգելու համար գսես եւ գկտնե դեղը արյուսը գահանե 10 տարի գոնե արջևնալի միջայց լույս մտրված էր լույս մեջ ինչ կսենադոր մոմ մտրված էր որ պիտի վարեր արյուսը կոցել են առաջ եւ որ գահանե արյուսը մոմը տերգվարի Եվ տաստարագոհոն է, եւ տաստարագին բատկերը տրոշմված է աղյուսին վրա։ Ավասի քույները հնարած են լուսանգարչության խաղապարը։ Այս է լուսանգարչությունը քիմիական ձևով բատկերը տրոշմված է պանինը վրա, այս նեգատիվն է, այս պոզիտիվն է, եթե գուզեք։ Այս պատմությունը այս պատմության վերջնական ձևը 10-րդ տարու պամնե դարպերակ մնացենք որ գվերակրվի այդ շրջանի գայսրին որ Ձիրանազարդ կգոչվեր այդ ասենք որ գապված է կարևոր թեպքիմը իրական թեպքիմը երբ որ եթե սիայեն մեջ շուկով ամբողջ փանակ մղրգելով ֆոն փանը տաստարակը պերածեն եթե սիայեն բոլիս եւ միայն ժամանակ այս վերջնական փանը գա դարպերակը գա այս պատմության որպեսի իրենց ռոպագանդի ձևերը ունեին չէ ինչպես այսօր ուրիշ ռոպագանդի ձևեր կան անոնք ունեին իրենց ռոպագանդի ձևերը որ ոչ միայն պատկեր մը բերել էր այլ նաեւ այդ պատկերին հետ բաներ գրել պատմություն մը գրել որպեսի մարդիկ հասկանան թե ինչ մեծ փան մը բադահած է այդ պատկերը գոչի հայերեն անցերագերտ հունարեն ակերոպոետ եւ եվրոպական լեզուներով ակերոպոետ կսեն այսինքն պատկերն ու որ մարդկային ցերկով չէ շինված ավասի քույները ստեղծած են իրենք իրենց համար նշխարի կաղապարմը այդ պատկերը եթե գա նշխարմը նշխարներու նշխարը եթե գուզեք այդ մեկ անցերագերտ պատկերն է Եվ ուրեմն այդ օր հիման վրա գայելի է ընդհանուր դեսություն ստեղծել բատկերի մասին որպես նշխար ինչ որ հրած է հայերը այս ամբողջ տարերուն 7-րդ մինչև 11-րդ տար կփորձեին հասկանալ գգարտային հույներուն հրածը չէ Եվ ի՞նչ մի այդ կգարտային կփորձեին հասկանալ թե ինչ կսեն գոր այս հույները ինչու կգրվին գոր ինչու քաղաքացիական պատերազմ եղած է գիտեք հույներու մոտ այս պատկերի հարցերուն շուրջ չէ մաս մի իրենց մե չէ ուզած ընդունիլ որ պատկեր մը գրնա Սուրբ լալ եւ մյուս մասնալ իրենց համար պետք է արդարացնել պատկերու սրբությունը եւ պատկերու սրբությունը արդարացնելու համար պետք է փածադրեին իրենք իրենց թե ճշնամիներուն որ պատկեր մը գրնան աշխարհը լալ այս գրելիկ եւ հայերնալ գտիդեին եւ չէին հասկանար թե հույները ինչու կգրվին գոր այս պատկերի հարցին շուրջ մինչեւ 11-րդ տարի
Երկու Հովաննեսները, 7-րդ տարու Հովաննեսի իմաստասեր եւ 11-րդ տարու Սարգավակը մնան ամբողջ ժամին հայկական ավանդության մեջ, այսինքն չեն հասկանար, թե ինչու պատկերը պետք է լինի շխար, մեկ խոսքով. Այսինքն չեն հասկանար, թե ինչ զել է այդ անցերագերտ պատկերը. Անցերագերտ դի քաղապարը չի մտած հայկական ավանդության մեջ, չի ընդունված տեքստերում մեջ չկա բարձապես մինչև 11-րդ տար. Բայց դերմը ընդունած են. 12-րդ տարին սկսյալ, երբ որ այդ շրջանը սկսեց, որ հասմավորքը կազմված է, գիտեք ինչ է հասմավորքը, չէ՞, սուրբերուն պատմությունը կպատմվի եւ այլն, հոն հասմավորքին մեջ եթե կգարտակ ապկարին պատմությունը, բանն է, հունական դարբերակն է, կնշանակե, որ 12-րդ տարուն առած են հույներեն ապկարին պատմությունը, թրած են իրենց հասմավորքին մեջ եւ մորցած են ամբողջովին իրենց պատկերի ավանդությունը. Այդ դարաշատ դարօրինակ է, եւ այդ քանտին չի գալ եւս, բան, ոչ գրիվ գա, ոչ մտածում գա, այս հարցերուն շուրջ եւ այլն հերակրականը, չեն հասկացած, ու եւ այն որտեղրած են, սկիզ չեն հասկացած, որ նրանք բաց են իրենց ավանդությունը, ոչ գաս, որ ուշադիր, որ աստվածապանական հիմքերու վրա պատկերի մտածողության շուրջ հայկական ավանդություն մներ, որ հագա ունական կամ հագա անցերագեր կամ հագա պատկեր որպես դժխար ավանդություն մներ. Միայն ժամանակ անշուշտ նազիգի նրանցները ինձ այդքան խոսեցան, որովհետև այս քիրկես, եթե օրինակ մլար, այդ պատկեր պատում պատմություն քիրկես, եւ երջո սկսած եմ մտածելով նշխարի երևույթի մասին, թե ինչ է նշխարը, թե ինչու պատկերը գրնա, թե ինչու ինչպես գրնա պատկերը լալ նշխար։ Եվ մտածել այդ մասին ամբողջովին գրոնական ավանդութենեն եւ քրիստոնեական ավանդութենեն ամբողջովին անգախ այդ Կարոլ Ֆեկետեն, այդ լուսանգարչուին իր քիրքին գետրոնն է, իվեր չո լուսանգարչական քիրքին նշխարադուպեր եւ այնպիսի ձևով նկարված նշխարադուպեր, որ լուսանգարը եւ նշխարադուպը, երբ որ գնայիս, ասենք որոշերավորությամբը չես կնար զանազանել, քանի որ առանց կադրի պանեն լուսանգարներ են եւ նշխարադուպի չապերով, ուրեմն գմղեր զիս մտածելու, թե ուրեմն այդ պանը նշխարը կամ պատկերի կապար այդ զուտ դեսանելիության մեջ էր, պետք է հասկնայի, թե դեսանելիությունը ինչ կաբունի այս հարցերուն հետ, ասալ այս երկուր բացադրեցի. Հիմա վերջին գետը, որտեղ չհասանք դագավին վերապրողին այս ձևով. Անշուշտ որ նշխարներ, նկարները մտածեն իրենք կամ կներկայացնեն իրենք որպես նշխարներ, ոչ բոլոր նկարները, որտեղ նազիգին նաև նկարներում մեջ կա նորպությունը, որ բոլոր նկարվածները չեն ցույցդալը, չեն վերաձեր նկարը նշխարի, բայց երբ է մնալ գնեն, հա, բայց ուրիշներ կան, ուր չի գա, ուրեմն նաև մտածել գուտա դարբերության մասին, ինչու նկարներ գա, ուր չի գա այդ ցույց տալը կամ եւ այդ նշխարի կաբար, եւ ուրիշներ ինչ, օրինակ ոչ չի գա, օրինակ եւ այլ. Վերջին պամը, այդ նշխարի դարօրինակ պատմությունը հարասպել մնե, հնարելով հույները ոչ միայն հնարածեն լուսանգարչությունը, այլև շահգործածեն ծելովմը վերապրողի գերբարը, ինչու պիտի բացատրեմ ինչու, որովհետև ինչ է այդ տրոշմված պատկերը տաստագերդին վրա, անշուշտ մահատիմակ մնե, Հիսուսը իր գենտանությանը ստեղծած է իր մահատիմակը, իր գենտանությանը։ Վերապրողներու նկարներ ցույց տալը բանի միջոցար էր, եթե նկարը ցույց չդա մահատիմակը, այսինքն գենտանին որպես մերյալը։
Եվ արդեն լուսանգարը ընդհանրապես այդ կն է, եթե արվեստ է, կիչ առաջ պացադրեցի, մեր յալն է, որ գվերատարնա։ Վերապրողը այն է, որ գվերատարնա մահեն։ Գներ գայանա, որպես մեր յալ, բայց գվերատարնա, հոնեն։ Լուսանգարը պետք է գարենա նգարել ոչ թե ինքը, թեմքը, ողջը, այլ վերապրողը, այսինքն մահեն անցածը, այսինքն անհետացումը, հնարավոր անհետացումը։ Եվ որպեսի բացատրեմ այս ուրիշ ձևով, եւ թե ինչ բացատրեմ նաեւ թե ինչու համար այդքան դերմ ժառանգ գերբով այս նգարները խոսեցան ինձի և քրեցի, պիտի հավանաբար վերջին բանն է, որ պիտի ասեմ, պիտի վերադառնամ այս ամենասկիզբը սածից, երբ որեցի, որ թարգմանելը պատկերմը ստեղծել է։ Կիրկիս մեջ պատկերբադուն պատմություն ամբողջ առաջին մասը Մորիս Բլանշոյի մասին է։ Եվ Մորիս Բլանշո սկսած այդ հրաշքը, որ բադայեցավ իմ կյանքիս մեջ, ի վերջո այս երկրորդ հրաշքեն առաջ, այն էր, որ երբ որ սկսա քրել Ֆեկետեի մասին, բադախմամբ Մորիս Բլանշոյի «Քրական տարածքը ցերկարի» 1955-ի գիրքը, և Բլանշոն հոն վերջավորության հավելված մը ունի, որ կգոչվի «Պատկերի երկու տարբերակները» կամ ֆրանսերեն է «Les deux versions de l'imaginaire»: ուրեմն երևակայության կամ պատկերակայության հոն փարմը պետք է ստեղծել, երկու տարբերակները։ Եվ այդ էջերուն մեջ է, որ կա, և հոն բացատրեցի պանին Կիրկին ներկայացումին ընթացքին, որ հոն հրաշք մը բադայեցավ, ինչ հրաշք, որ հրաշքային էր, որ կա հասկնայի, որ կարտացածս, կնշանակե, որ 50 տարի Բլանշո կարտացած էի առանց հասկնալուն, քանի որ հոն կա հասկնայի, որ հանկարծ։ Եվ գար այդ նախատասությունը դեղմը Բլանշոյի, որ հետևյալն է, գպործե պացարել ինքսինքին, թե ինչ է պատկերը, և գխոսի մերելային նմանության մասին, և այդ նախատասությունը գա, որ ուր գսե, «Le cadavre est sa propre image», «Տիագը ինքն իր պատկերն է», հիշետ սկիզբը ինչ որսի, պատկերը մահատիմագին պատկերն է, մահատիմագը մերյալին պատկերն է, մերյալն ալ Բլանշոն է, որ գսի այդ գերը չսեր, ինքն իր պատկերն է։ Ինչ կապ ունի թարգմանության հետ, կապ այն է, որ բնական է թարգմանելը պատկերը ստեղծել է, բնական է թարգմանությունը հավիտենական վերադարձի հարցն է, չէ՞, քանի որ նույն տեքստն է, որ գվերատարնա, գվերատարնա նույն լեզուներով, և երբ որ գտակմանես չի վերջանար, քանի որ ուրիշ մգուկա, նույն պանը գտակմանե, և այլն, չէ, ավասիք ձեզի, եթե գա հավիտենականն է վերադարձի ավոր օրինակը, թարգմանությունն է։ Եվ կարելի է անշուշտ մեկ լեզվեն մյուսը թարգմանել առանց մտածելու այս բոլոր հարցերուն, բայց կարելի է նաև թարգմանել «Վերապրող լեզվի մը մեջ», ինչպես ես կնեմ։ Դակավ ինչ է անհետացած, արև մը դա երենը, չէ, ամպոչով ինգ ընտանի է ավասիք, արև մը դա երենը խոսիմ, գոր, ուրեմ չէ մեր ազատ լեզուն, վավ, բայց եպ որ գտակմանեմ, եպ որ բատկեր մը գստեղծեմ, անշուշտ պետք է գարենամ ինչն էլ, անհետացումը պատկերել, ցույց տալ, ներկայացնել, և ուրեմն, երբ որ գտակմանեմ, անշուշտ որ գտակմանեմ գենտանի լեզվով մը, այնպես ինչպես թե լար մերյալ, ուրեմն գարդատրեմ մահատիմակներ, մահատիմակներ լեզվի մը, գամ այս գամ այն լեզվի, ես կտակմանող գամ թարգմանվող, բայց մահատիմակ մը լեզվի մը, որ գենտանության իսկ
եղած մահացիմակ, մահայինն է այդքը, չէ, գենտանությանը իսկ եղած մահացիմակ, ինչպես Հիսուսը իր գենտանությանը իսկ եղած մահացիմակ մնե։ Այս է վերապրողի քաղապարը։ Վերապրողի քաղապարը, որպեսզի ցույց տաս նկարով, պետք է գարենաս, երբ որ գտակմանես, երբ որ նկարներ կգնես, պետք է գարենաս ցույց տալ մահացիմակը, թեմքիմը, իր գենտանությանը, բայց մահացիմակը։ Այդ է որ գնեն ազիգը։ Եվ այդ համար արվեստ է, գրնար արվեստ չլա։ Ավասիկ, երկար պատասխանեցի, շնորհակալ եմ, կպավեք։